Թուրքիան Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման հարցում վերահաստատում է իր մոտեցումը, պատրաստ են ընդառաջ գնալ Երևանից եկած դրական ազդակներին, բայց իրենց քայլերը համաձայնեցնում են նաև Բաքվի հետ։ Նախագահ Թայիպ Էրդողանի հետ օրերս Ֆիզուլի և Զանգելան կատարած այցից հետո Թուրքիայի արտգործնախարարը CNN Թուրքիի եթերում այսօր խոսել է նաև հայ-թուրքական հարաբերությունների ապագայի մասին։ Մևլութ Չավուշօղլուն ասել է, որ ադրբեջանցի պաշտոնակցի Ջեյհուն Բայրամովի և մյուս գործընկերների հետ քննարկել են տարածաշրջանային կայունության ու համագործակցության ապահովման ուղղված համատեղ քայլերը։ Sonuçta Azerbaycan Ermenistan'a Պատերազմն ավարտվել է եւ հիմա Ադրբեջանի առաջարկի համաձայն կողմերի միջև խաղաղության պայմանագիր պետք է ստորագրվի, սակայն Հայաստանից այս հարցում դրական պատասխան դեռ չի հնչել։ Թուրքիայի արտաքին գերատեսչության ղեկավարը ասել է, թե պատրաստ են նաև երակողմ Անկարա, Բաքու, Երևան ձևաչափով քննարկել այս հարցը։ Այսօր նաև Թուրքիայի պաշտպանության նախարարն է նշել, որ Հայաստանից որոշ ազդակներ կան եւ Թուրքիան կողմնակից է տարածաշրջանում խաղաղության հաստատմանը։ Հուլուսի Ակարը ասել է, որ այս գործընթացի բոլոր կողմերը պետք է բանակցային սեղանի շուրջ նստեն եւ քննարկեն զինադադարը մնայուն դարձնելու կայունության եւ մարդկանց բարեկեցության ապահովման հարցը։ Նրա խոսքով այս համատեքստում այժմ քննարկվում է Հայաստանի կողմից ականապատման քարտեզների տրամադրման հարցը։ Երևանն էլ իր հերթին այսօր հայտնել է, թե ռուսական կողմի հետ է քննարկում հայ-թուրքական հարաբերությունները կարգավորելու հնարավորությունը։ Այդ մասին այսօր ճեպազրույցում հայտարարել է Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Ինչ վերաբերում է հայ-թուրքական հարաբերությունների, մենք բազմից նշել ենք, որ պատրաստ ենք սկսել հարաբերությունները, քննարկել հարաբերությունների վերականգնում նույնիսկ դժվար կլինի ասել, հարաբերությունների կարգավորումը Թուրքիայի հետ, սրա մասին նաև ինչպես նշել եմ, Ռուսաստանի մեր գործընկերների հետ են քննարկում, թե ինչպես կարող ենք առաջ գնալ այս գործընթացը, եւ կարծում եմ, որ առավել արդյունավետ կլինի, որ սկսենք այդ աշխատանքները, որովհետեւ եւ մենք եւ թուրքական կողմը նշել է, որ կան դրական ազդակներ եւ կարող ենք սկսել հարաբերությունների կարգավորումը։ Ավելի վաղ Իլհամ Ալիևի հետ Զանգելանում համատեղասուլիսի ժամանակ Թայիպ Էրդողանը կրկին շեշտել էր Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման հարցում Անկարայի դիրքորոշումը անփոփոխ է, Երևանը պետք է քաղաքական կամք ցուցաբերի եւ լուծի խնդիրները Ադրբեջանի հետ։ Այս համատեքստում Էրդողանը կարևորել էր կողմերի միջև պետական սահմանների հստակեցումն ու փոխադարձաբար ճանաչումը։ Բ մեսելերդե Ermenistan'ın Azerbaycan'la sorunlarını çözmeye Եթե Հայաստանը անկեղծ կամք ցուցաբերի Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման ուղղությամբ, ապա Թուրքիայի եւ Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման համար ոչ մի խոչընդոտ չի մնա։ Իշխիլերինին դե նորմալլեշմեսինին önünde bir engel kalmayacaktır։ Հայ-թուրքական հարաբերությունների հեռանկարին օրերս անդրադարձել է հեղինակավոր Financial Times-ը, գրելով. Էրդողանը ձեռք է մեկնում իր երթվյալ թշնամի Հայաստանին, ձգտելով ամրապնդել դիրքերը Հարավային Կովկասում, որտեղ ազդեցության համար մրցակցում է Ռուսաստանի և Իրանի հետ։ Պարբերականը, մեջբերելով Ղարաբաղի հարցով հայտնի փորձագետ Թոմաս Դվալի խոսքերը, գրում է, թե Արևմուտքի հանդեպ անվստահությունը կարող է ստիպել Պուտինին ու Էրդողանին համագործակցության գնալ Կովկասում։ Financial Times-ի պատերազմից 1 տարի անց Էրդողանը շոշափում է Երևանից եկող ազդակները։ Այս հալոցքը հնարավորություն կստեղծի դիվանագիտական եւ առևտրային հարաբերությունների հաստատման համար, այնուհանդերձ վերջնական հաշտեցումը մնում է հեռավոր ապագայում, գրում է հեղինակավոր Պարբերականը, հայ-թուրքական հաշտեցման համար գլխավոր խոչընդոտ համարելով հայոց ցեղասպանության հարցը։ Մյուս հարցը, որ կողմերին դեռ հաշտեցումից հեռու է պահում, Լեռնային Ղարաբաղի ճակատագիրն է։ Երևանը շեշտում է, այնտեղ բնակվող էթնիկ հայերի ինքնորոշման իրավունքը, իսկ Անկարայի դաշնակից Բաքուն մերժում է ինքնավարության ցանկացած դրսևորում, եզրափակում է հեղինակավոր բրիտանական Պարբերականը։